왜냐면 약간 인터넷도 이런 더 외진 건너 들어올 아신건 에어백업 루스도 이건 요즘에 왔더니 근데 얘네도 좀씩 사면서 이런 데가 보시는 건너 들어올 많은 돈이 있고 애들 암식 상인인 애들 앞으로 암식 상인인 예수께서 미술 박 대회는 마다리숨 마다게 뜻이죠. 예수님 앞으로 사실은 그런 채도 암식 상 우지체도 예수 깝치는 거지. 그비라고 암식 상인인 콘크레트 워시맥 치카로 마스민 치사 비라고 왜 인스 나리아디 인스 트로마이티 카세타 인스 나리아디 워로베테 37 베코라야 이라고 Չի կարա ասենք ոչ մի շնարհանդից այդքան մի անգամից բան կասետային է կարա ինքը մինչև ամսի 30-ի լուս առավոտ ինքը վիրավորա եղել իրանոգության գնացող մեքենաներ ճանապարհին այդեցրել վերել է զինվորներ չարանց առանց երկու ես ամսի 17-ին մադաղիզից Սմենափոխ եմ եղել գրեմ Հայաստան։ Մենք եվարք, մենք պայլենք Շամշադին, էլ Շամշադին դիրքեր եք պայլ։ Մեզ դեց են տալը Հարաբաղ։ Ինքը զանգեց ասավ, կնեղանա մի դա անգրս դու մյուս անգամ գասիտ է։ Ենձ պոյ ասպա չեմ ուզում, որ դու գաս Հարաբաղ։ Պատիրանդում է մասնակիս չենաս։ Ես Շամշադինից պոսերից իչել եմ, ամսի 9-ին, որ հրադադարը կարացիլա, Տեսնենք էի, որ ձեր ձեր չկա, ես գնացնեմ Ղարաբաղ։ Գնացնեմ ես ընդ ճարտար գումարտունի երկուսի, մարտունի ճարտար գյուղում եմ ես։ Եմ ասի իրա գումարտակից, ընդամեն 11 հոգի մարտ եմ ես ես։ Քանի հոգուց այսինքն։ Այսինքն կարանի 280 հոգուց։ Դե երեխա կար, որ ինքն անձապ Սերգի հետ եղե, ինքն ամեն ինչ պատմե ինձի։ Ոնց է եղե, ոնց չէ եղե։ Ինքը սկզբից ոտքիս վիրավորայն է, Հետո ինքը ոչ մեկին չի ասել։ Ուտանց ինքը դի ոսպա ոչ մեկ չենք իմացել, որ ինքը վիրավորա։ Ինքը ծերգին ներ ձեր, ինքը ծաղակիշին ստետ թե կստունը, արդուն էր նենով, ինքը չեր կներ, վարշեն տրապես, ինքը ծերգին ներ կներ։ Ծաղակիշեր ինքը արդուն էր, ասենք ինչ որ մանը զվավոր, տելիվիզրով, ինտերնետով կամ ես ինչով, ինքը միշտ զարդուն էր մնում։ Մեծ ծերգները առավոտը շատ ուշ էր անում, ասում էր, Այս ասում եմ հետո ես բանագոնց հանել եմ, ասպա լավ կնում։ Ինքը դե մարդակերտ միջ ամսի 26-ը, ոտե պատերազում մասնակցել է, հետո ոտե եց հետո իրան տեղապտում մարդուն է երկու։ Տարեն են, ասինքան դիրքից դիրք արանքում բազ դաշտեր է հե, ոտե լրասնելու համար։ Շով ծանր էր էտ ամեն ինչը, որ գիտեիր, որ որդին, առաջին երդին որդիտ, որ ծարայում ա, Այդի շատ ահավոր բարդպան է ու պատերազմը այդ արարված, ամեն օր որ զանգում էի, խոսում էի հետը, ասում էի Սերգ ջան, զգուշելի բա, մամ ինձի ոչ հիմա չկա, ինքը անտատ իրա պապայից էր անհանգիստ, ավելի շատ իրա պապայից անհանգիստ էր, երբ ինքը գիտակցում էր, այդ գիտեր արդեն ինչ ա կատարվում ընդ է, շատ էր անհանգստանում, անտատ իրա հորից էր հարցնում, բա, ես էլ ասում էի դու լավ եղի, մենք լավ ենք, բան չի էլի։ Իրա վերջի զանգը ստանալուց հետո ասում էր լավ կլինի, մամ ջան, մի քանի օր չեմ զանգի, չանանք ստանաս, ընդհանրապես չեմ իմանում էլի դրա մասին, որ երեխիս հետ ինչ-որ մի բան ա եղել, ինձ թաքուն էին պահում, համարյա բոլորը գիտեին բացի ինձ։ Ամուսինս որ գնաց երեխի հետևից, ման էին գալիս, տենց եկավ ասեց, կներես, որ չբերեցի երեխիդ, որ չբերեցի բառը ասեց, ես ստեղ մի պահ սենց հասկացա, որ ինչա, բայց մայրական այդ զգացողություններ չէի ուզում հավատայի։ Մի քանի օր հետո նորից եկավ, տեսա գլուխը լրիվ խոնարված, մտավ տուն, ու ասեց, կներես, որ չկա երեխին էլ իմա, այդեղ արդեն էլ։ Նորից լսեցի հորից այդքան բանը։ Ինքը դուդուկահար էր, շատ լավ նվագում էր իր գործիքը, անգամ Ջիվան Գասպարյանի 90-ամյակին ինքը նվագել այդ Ջիվան Գասպարյանի հետ, ինքը շատ մեծ պլաններ ուներ,
Թե իրա սովորելու հետ կապված, թե ընթացքում ինչ կլիներ էլի։ Ասում էր գնամ բանակամ լավ կլինի։ Ասում էր գնամ կամ լավ կլինի, լավ կլինի։ Ախպերներով լավ կլինի, միշտ էի ասում էր։ Երբեք չի անցնի, էդի կանցնի երևի կողքի մարդկանց համար, կհիշեն իրանք, բայց մարդ ես պատերազմի ժամանակ շատ ընկերներ եմ կորցրել, ես այդ պահին քարացած էի, ասենք չէի պատկերացնում, ասենք ռիսկի այդ ցած նուրբ զգացողությունն էլ ես չէի պատկերացնում, բայց հիմա կան այդ թվում արդեն համար դժվարանում ավելի շատ ես մանրանում ամեն ինչի մեջ, համար դժվարանում